Երկեքը շատ ճիգարով էր երգում, հենց օպերային գործերնելը, նասա ատնովա երգեց, իմ քեֆն եկավ օպերային ձևով։ Հետո Արասին երգեց, խրպոտ էր արդեն ձայնը, հետո ես երգեցի։ Ուրեմն ռեժիսորը չեմ հիշում, ով էր, Մոսկվայից էր եկել։ Հա, հետո որ երգեցի փոքրա, Տաթևիկը կոտեր ընկավ, ինք դուր էլ չեկավ, որ կոտեր ընկավ, որտեղ լավ երգչուհի էր, և հետո ճանաչված էր, սիրված էր։ Եկացավ, ասեց, «Մնե ձեզ ձելս նեչը, ասետ ու տուս եկավ»։ Այս որ վանուման հիշում են։ Ռոզիկ ջան, վերցրեք, հա, վերցրեք թխվածքից։ Ձայնագրեցին մնաց։ Չէ, ժողովրդական, աշուղական երգերը, Օֆելիա Ամբարձումյան ու վերջ։ Հիմա հլը որ հասնող չկա, իրան հլը չկա հասնող, նմանակողներ կան, օրինակ ես Արմինկան, չի՞, ոնց որ Արմինկանը, Արմինկայի ես վերջի երգը վատը չի, լավ է երգում, բայց որ ասես հասնում է իրան, որ ինքնա երգել, ինչ երգա երգում, ժողովրդական երգնատ երգել, բայց չի հասնի, երգ են երգը, որ ինքը իրանից չի լսել, որի ուրիշ ձայնով է երգում, հասկանում ես ինչ ակատում։ Նման է, ինչ որ իրանց ակատում։ Իմ համար տղամարդկանց մեջ անկեղծով եմ, անգերազանցելի մնաց Ռուբեն Մաթևոսյանը, մինչև հիմա ոչ… Հա, չտես։ Բայց ոչ մեկը Ռուբեն չի, Ռուբենը համար մեկ ժողովրդական երգերի առաջի կատարողնա, ամենալավնա։ Հա, համոզվում, կարող եք համոզված լինեք։ Ամեն տեղ էլ ասում եմ, որտեղ ճշմարտությունը չի կարելի չասել։ Իհարկե։ Ես հադրենք ասեմ, թե չէ, բայց ով կհավատա, բոլորը ականջ ունեն, լսում են, չէ՞։ Անես Դունեն Գլխեն ա երգել, որ մինչև հիմա ոչ ոք այդպես չի երգել։ Մենակ Դունեն Գլխեն այնքան երգել։